Պարոն Հարությունյան, Երևանը ապահովված է թաքստոցներով, ապաստարաններով և կխնդրեմ թաքստոց և ապաստարան այդ հասկացությունները, հա, ներկայացնեք, քանի որ մշտապես թյուրըմբռնման տեղեկ է տարիս, խնդրեմ։ Ուրեմ, սկսենք նրանից ինչով է տարբերվում ապաստարանը պարզագույն թաքստոցից։ Ապաստարանը այն կառույցն է, որտեղ որ կարելի է երկարաժամկետ պատսպարվել։ Այսինքն կան բնականոն կյանքը ապահովող պայմաններ։ Ապաստարանները Երևան քաղաքում հիմնականում կառուցված են այն հիմնարկ ձեռնարկություններում, որոնք որ ռազմական դրության ժամանակ պետք է անցնեն շուրջօրյա աշխատանքային ռեժիմին։ Այսինքն հիմնականում այդտեղ պատսպարվելու են այն մարդիկ, որոնք որ օդային տագնապի ժամանակ իջնելու են ապաստարան, վտանգը անցնելու դեպքում բարձրանան վերև և աշխատան իրենց նորմալ աշխատանքային ռեժիմով։ Բնակչությունը հիմնականում պատսպարվում է պարզագույն թաքստոցներում, որը որ համարվում են նկուղներ, ինչպես ասես պարոն Սնգրյանը, խորացված տարածքներ, հանքախորշեր, մետրոպոլիտեն, ավտոկայանատեղիներ, այն ամենը ինչ որ գետնի ցածր է։ Հիմա ինչ վերաբերվում է Երևան քաղաքին, հիմնականում Երևան քաղաքը ունի այդ հնարավորությունը իր բնակչությանը պատսպարելու, այլ խնդիր է, որ այդ պարզագույն թաքստոցները, նկուղներ ասածը, այսօրվա դրությամբ որոշակի քանակը պատրաստ չէ բնակչությանը ընդունելու, ինչի կեղտոտվածության պատճառով, կտրտվածության, փակ լինելու պատճառով և այլ խնդիրների։ Եթե թույլ տաք շարունակեմ միտքս, ուրեմն հարց է անընդհատ բարձրանում, որ կեղտոտ են, ինչի չմաքրվում և այլ և այլ են։ Ասեմ ձեզ, որ նկուղները մաքրվել են և առաջ, ավելի մեծ թափով սկսել են մաքրվել 20 թվականի պատերազմի ընթացքում և հետո հիմա նորից այդ նկուղները մաքրվում են, դա պարբերական բնույթ է կրում։ Ես կուզենայի, որ մեր բնակությունը ուշադրությունը սևեռեր ոչ թե նկուղների մաքրման, այլ նկուղների պահպանման վրա, որովհետև ոչ մի իշխանություն բնակության հետևից չի կարող հասցնել մաքրել նկուղը, եթե բնակիչը չի ուզում մաքուր պահել այդ նկուղը։ Ասածս ինչ է, մենք մաքրում ենք նկուղ, մեկ ամիս հետո կատարում ենք շրջայց, նկուղը նույն վիճակում է։ Ստեղ կարելի է առանձնացնել այս խնդիրների շարքում նաև այլ խնդիրներ։ Նախ մեր բնակիչները պետք է հասկանան, որ նկուղները, նկուղների մաքրելը, դա ամենևին քաղաքային իշխանությունների խնդիրը չէ։ Նկուղը համարվում է համատեղ սեփականություն, բաժնամասային սեփականություն։ Այսինքն, ինչպես ձեր բնակարանը ձեր անձնական սեփականությունն է, նույն ձևի նկուղը ձեր սեփականությունն է։ Դուք ստեղծել եք համատիրություններ, հա, դրել եք կառավարիչ, որը որ ձեր փոխարեն մտածում է այդ ամեն ինչի մասին։ Եվ ըստ համատիրությունների գործունեությունը կարգավորող օրենսդրական ակտերի և ենթաօրենսդրական ակտերի պարզ գրված է, որ համատիրությունը պետք է նկուղները պահի մաքուր և դրական ջերմաստիճանի վիճակում, որը որ այսօր չի արվում։ Քաղաքային իշխանությունները հասկանալով բնակության պաշտպանության խնդիրը իր վրա վերցրել է այդ պատասխանատվությունը և այդ գործառույթը մաքրել այդ նկուղները։ Բայց ես պետք է հորդորեմ նաև բնակությանը, որպեսի, չգիտեմ, կարող է բառը կոպիտ հնչել, պարտադրել իրենց համատիրություններին մաքրել և նորմալ վիճակում պահել այդ նկուղները։ Եվ ունենք երրորդ խնդիրը, դա կտրտվածությունն է, փակ վիճակում պահելն է և երբևիցե չօգտագործվող հին իրերի տեղափոխումը նկուղներ։ Այսինքն մեր բնակությունը պետք է հասկանա, բոլորս էլ հասկանում ենք մենք ինչ տարածաշրջանում ենք, ինչ իրավիճակում ենք, առաջնահերթությունը որն է, հին, ասենք, սովետական սառնարանը իջեցնել նկուղ, որը որ երբևիցե նրանց կողմից չի օգտագործվելու, թե տարածքը թողել
մեկ կամ երկու հոգու պատսպարվելու համար։ Եթե այս երեք խնդիրը մեր բնակչությունը հասկանա եւ մեզ օգնի, մենք արագ այս խնդիրը կլուծենք։ Նաեւ օգտվելով առիթից ուզում եմ ասել, որ եթե բնակչությունը որոշի, որ իր նկուղները իրենց ուժերով օգնեն մեզ եւ մաքրեն, այդ աղբը, որը կհանվի դուրս, Երևանի քաղաքապետարանը անմիջապես կտրամադրի տեխնիկա եւ միջոցներ դրանք աղբավայրեր տեղափոխելու համար։ Իսկ հետաքրքիր է, համատիրությունների առումով կա վերահսկող ինչ-որ մեխանիզմ։ Դուք նշեցիք, որ փաստորեն կապը կամ չի գործում համատիրություն բնակիչ, կամ բնակիչները պետք է պարտադրեն համատիրությանը գործել։ Լծակ, որպես այդպիսին կարելի է ասել, չկա, բայց հիմա ուրեմն օրենսդրական փոփոխություն են նախաձեռնվել համատիրությունների մասով, որը որ որոշակի ստապեսնող այսպես մի գործիք կլինի։ Շատ լավ, կխնդրեմ ներկայացնեք նաև դպրոցներում, մանկապարտեզներում արդյոք իրազեկման աշխատանքներ տարվում են, ինչ պետք է անի դպրոցականը կամ ուսանողը, որը գտնվում է Բուհում, հա, օթային տագնապի ազդանշանը լսելիս, խնդրեմ, եւ արդյոք ապահոված են, հա, դպրոցներում մանկապարտեզներում։ Հարցին ձեր ուղղված։ Տեսեք, ուրեմն յուրաքանչյուր տարի դպրոց, ընդհանրապես բոլոր կազմակերպությունները, այդ թվում նաև դպրոցները, գրում են տարեկան հիմնական միջոցառումների պլան բնակության պաշտպանության, հա, որը ունի ուսուցողական բնույթ, այսինքն ենթադրում է և տեսական, և գործնական միջոցառումներ, սեմինարներ, պարապմունքներ, վարժանքներ եւ այլն եւ այլն։ Նման պլանների մեջ ուրեմն ներգրաված են եւ արտակարգ իրավիճակների նախարարության կողմից տրված առաջարկներ եւ քաղաքապետարանի զորավարական հարցեր եւ քաղաքացական պաշտպանության վարչության կողմից տրված հարցեր եւ փորձում ենք իհարկե ամբողջ ծավալով իրականացնել երեխաներին եւ ոչ միայն երեխաներին, նաեւ ուսուցչական կազմին սովորեցնել տարբեր իրավիճակներում գործելու։ Կա նաև մեր սեյսմիկ պաշտպանության ազգային ծառայությունն է նաև ունի նման տարեկան միջոցառումների պլան, որը որ հենց էլի սովորեցնում է երեխաներին երկրաշարժի ժամանակ գործելու, եւ նախնական զինվորական պատրաստության դասերին նույնպես կա դասաժամեր, որը վերաբերում է արտակարգ իրավիճակներին եւ քաղաքացական պաշտպանությանը։ Եվ դա նոր չէ, դա անընդհատ արվում է բավականին երկար ժամանակ։